Բարեզե ժողովուրդ ջան։ Նախ մինչև ելույթիս անցնելը հաշվի առնելով որ այսօր էլ մեր պայքարի ընկերներին մի քանիսին ազատել են, ես ուզում եմ որ մենք բոլորս ծափահարենք այն բոլոր մարդկանց, ովքեր իրենց ազատությունն են դրել այս պայքարին։ Այս անցնող ժամանակահատվածում մի քանի միջազգային իրադարձություն է տեղի ունեցել, որոնց մասին կուզենամ այսօր խոսենք։ Սկսենք Էրդողանի մի քանի օր առաջ արած հայտարարություններից։ Հիշում եք, ընդդիմության ներկայացուցիչները հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման առաջին օրվանից պահանջում էին, որպեսզի դրանք լինեն առանց նախապայմանների։ Բացի դրանից, երկու ընդդիմադիր խմբակցությունները գրավոր հայտարարություն պատրաստեցին ազգային ժողովի, որի նիստից ԿՊ-ն փախավ, չներկայացավ։ Ու անդադար ասում էին, դե հենա հայտարարում են առանց նախապայմանների։ Մի քանի օր առաջ, արդեն որ երրորդ անգամ, Թուրքիայի նախագահը վերահաստատեց, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը ուղղակիորեն կախված է հայ-ադրբեջանական հարաբերություններից։ Ավելին, ինքը ասաց, որ սահմանների բացում, տրանսպորտային հանգույցների բացում չի լինելու, մինչև չկարգավորվեն հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Դրանից հետո որոշ երեսփոխաններ ինտերվյու են տալի, ասում են, դե առանց նախապայմանա, ի՞նչ ա եղել, որ դրա առանց նախապայմանը ո՞րն է, եթե հստակ ասվում է, որ հարաբերությունների պայմանը հայ-ադրբեջանական հարաբերություններն են։ Մեկ կետ, որը նույնպես ասվեց այդ հարցազրույցում, բայց այդքան էլ չշրջանառվեց։ Էրդողանը ասեց, որ Փաշինյանից ակնկալում են խոսքից գործ անցնել, այսինքն հայտարարություններից անցնել կոնկրետ քայլերի։ Կարող եք պատկերացնել այդ ինչեր է խոստացել, որ Էրդողանը պահանջում է անցնել կոնկրետ քայլերի։ Դրան հաջորդեց Հայաստանում ՄԱԿ-ի բարձրաստիճան պատվիրակության այցը։ Ըստ արարողակարգի իրենք այցելեցին նաև ծիծեռնակաբերդ։ Ու դրա մասին Թվիտերյան գրառումը հեռացվեց պաշտոնական օգտահաշվից։ Դուք հասկանում եք մեր երկիրը միջազգային հարաբերություններում ինչ մակարդակում է, որ կարողանում են առանց որևէ հետևանքի հեռացնել ծիծեռնակաբերդ կատարած այցի մասին գրառումը։ Դրանից հետո մեր ԱԳՆ-ն հայտարարություն է տարածում, որում մի բառ չի ասվում, որ այդ այցը տեղի է ունեցել, որ այդ գրառումը հանվել է, դժգոհություն չի հայտնվում, որովհետև իրանց համար ծիծեռնակաբերդը խորթ է, որովհետև իրանց համար եռաբլուրն էլ է խորթ, որտեղ դրանք իրենց համար սրբատեղիներ չեն։ Դրան հաջորդեց այն հայտարարությունը, որի մասին գործընկերներս արդեն շատ խոսեցին։ Այստեղ հավաքված բոլորդ, մենք ու մեր բոլոր այն ընկերները, որոնք մասնակցել են շարժման տարբեր ակցիաների, պարզվում է ռևանշիստներ ենք։ Ու այո, իմ համար գովեստա Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղարի ասացը։ Քանի խոսում ենք Ադրբեջանի մասին, եւս մի կարևոր կետ։ Վերջերս ԵՄ-ի եւ Ադրբեջանի միջև մշակվող փաստաթղթի շրջանակներում որևէ տարր, որևէ բառ չի ասվում մեր գերի տղաների մասին։ Խոսվում է Ադրբեջանում մարդու իրավունքների խախտման մասին, խոսվում է շատ ու շատ տարբեր բաների մասին, բայց մի կետ, մի բառ անգամ չկա, որ Ադրբեջանում անմարդկային պայմաններում պահվում են մեր գերի տղաները։ Ու դրա հետ կապված այս իշխանությունները ոչինչ չեն անում։ Իսկ երբ ինչ-որ մեկը փորձում է ինչ-որ բան անել, սկզբնական փուլում ամեն կերպ դրան խանգարում են։ Էսա իրանց պատկերը։
Naev, vercheres, ger pandi petin Hayastani u Azerbaijani artakin gortseri nakhararnere, Yerevanits, mer agnei taratsats haytararutyan mech, voch Artsakhi karkhavichaki masin mi barr kar, voch azgeri inknoroshman masin mi barr kar. Բայց зерքերը Արցախից լվանալը ո՞նց է լինում։ Անհնար է իրանցից որևէ բան ակնկալել, որը կլինի ի նպաստ մեր երկրի, ի նպաստ մեր Արցախի։ Գիտեք, ձեր աչքերի մեջ նայելով ես հստակ հասկանում եմ այն հարցը, որը հաճախ բարձրաձայն տալիս եք, իսկ հաճախ մտքում եք տալիս։ Լավ, մեր համար եկել ես այդ ամեն ինչի, ինչի համար ես ասում, մենք դա գիտենք, ես գիտեմ, որ դուք դա գիտեք, բայց ես ուզում եմ, որպեսզի մենք բոլորս առաջիկա ժամանակահատվածում անենք երևի ամենակարևոր աշխատանքներից մեկը, մեր շրջապատին, մեր համակաղակացիներին, բոլորին ես ամենը բացատրենք, որովհետև բնականաբար այստեղ հավաքված ու այն բոլոր մարդիկ, որոնք մասնակցել են շարժման միջոցառումներին, այս ամենը գիտակցում են, բայց մեր հայրենակիցներին սա պետք է բացատրել ու այդտեղ անելիք ունենք բոլորս, անխտիր բոլորս, դա շարժման երևի ամենակարևոր տարվելիք աշխատանքներից մեկն է, ու վերջում գիտեք, անվերջ կարելի է բողոքել, որ մեր հայրենակիցներից մի մասը չեն գիտակցում վտանգը, չեն ցանկանում այս կամ այն դեպի միանալ պայքարին, բայց կարելի է հավերժ բողոքել խավարից, իսկ կարելի է մի լույս, մի ճերակ վառել։ Այս ձեզ շատ խնդրում եմ, առաջիկա ժամանակը օգտագործել նրա համար, որ ձեր պես լույս, ձերպես ճրակ մեր հայրենակիցներին վարեք, որովհետև այս խարույկը վարելու է ու մաքրի են բոլոր դավաճաններին, որոնք ես վիճակին են ասրել Հայաստանը։ Շնորհակալ եմ։